Մեր սուրբ հայր Գրիգոր Լուսավորիչ՝ մութ նիվիրապ։ Ներփող։ Նոր Աբราհամ հավատքի հայր, Արտուն դիտապետ եւ մեր հոգիների լուսավորիչ Տեր Գրիգորիոսը, ըստ Աստվצאին խորին տնորինության ամենախնամ տեսչության, մեծ նահապետի օրինակով դեր չծնված, նախ հերացավ իր երկրից ու ազգից պարթևներից եւ եկավ բնակվեց հայոց աշխարհում, ծնվելով ու մեծանալով այստեղ։

Իհեայս ամենը ինչպես եթե ոչ ծանրագույն ճկնությամբ եւ հարատեւ աղօթքներով նախ երկնելով եւ ապա հոգեպես ծնելով միանգամից մի ամբողջ մի աշկ մանավանդ Հովսեփի նման իջնելով գուբն ու այնուհետեւ ելնելով այնտեղից որเปզի կարողանալ ինել երկրի փրկիչ այս դեպքում Աստծո խոսքի սովից ուստիմի կողմից ինչպես այսօր Աստվածած Հակոբը վեր կենալով գնում է Եգիպտոս նույն օրինակով Սուրբ Գրիգորն իջնում է Վիրապ Մյուս կողմից նրա առաջադեմ եւ նախանձելի ζαվակի հովսեփիպես գծվում է գուբը արթարնի բրև մեղապարտ քանզի ավելի լավ է բարիկ գործելով չարչարվելըստ աստծո կամքի քան չարիք գործելով ովս քանչելիք երկնային ամենարվեստ իմաստությունը գեղեցկապես նկարագրում է բազումը մեկի մեջ փոխր թվածածը մեծ խոնարը բարձր մեր պանցալի հայրը նման է իսرائیլի աստվածամերծ նահապետներին, քանզի հսկայական էր մեծ անգրիգորին վստահված տնտեսության ճափը եւ երկնաբերծ նրա arachinությունը եւ նա ինքը ճշմարտապես աստծո բարեկամներ ըստ իր նահապետական հարազատության, առավել եւս որ լինելու էր կանխագետ եւ կանխասած, ինչպես մարկարեները, ընդրյալ ինչպես arachialները, բարթապետներին եւ խոստովանող հայրապետերին դասակից, մենակյաց ճկնավորներին բաստակագից եւ

Սա Մեսիրոգի անթարկմանելի սիրո հաղթահանձն է, որով սովորություն ունի իր առավել սիրելիներին, այստեղ առավել Տանջելու եւ իր ընտրելագույն զինորներին իբրև ճանապարհ հարթողների փորձությունների մատնելու հոգեոր պատերազմում, ճանասիր մշակների վրա առավել ծանր բեռներ դնելով եւ հաջողությամբ առաջընթացողերին առավել դժվար ճանապարհով առաջնորդելով, ալեկոծ ծովում ղեկը հանձնելով առաջնորդներից ամենահամուտին Ում կամենում է բարձրացնել, նախ խոնարեցնում է եւ այնքան ավելի է խոնարեցնում որքան կամենում է վեր երկինք բարձրացնել հավիթյան քանզի ինձ փարаվորողներին պիտի փարаվորեմ ասում է տերը այլապես ինչու տերն այդ ճապտանջանքերից հետո թույլ տվեց որ գրիգոր նիչնի նաեւ այդ անարք վիրապը չէ որ նրա համար որเปզի փարկով վերհանի նրան դառնալու արևելքի լուսավորիչը ինչպես օրինակ արևի մայր մտնելը նրա ցաքիլու նախապայմանն է եւ եթե չլինի մայրամուտ չի լինի նաեւ արևածագ միայն խորուրդել ենք տեսնում այստեղ նորահրաշ արեխակի արփիափալ գրիգորի վիրապ մտնելու մեջ տեսնում ենք նրա յելքն այնտեղից իսկ ելնելու մեջ տեսնում ենք նրա մուտքը սա սքանչելի է Վիրապ մտնելիս տեսնում ենք նրան Հակոբի բարձրաբեր ցանդուղքով վեր բարձրանալիս ոչ միջև երրորդ երկինքը դեպի խորին խորութների բարձունքները իսկ վիրապից ելնելիս խորա էջ խոնարությամբ սբրելիս լուսաս փյուր ճարագայթները նախնիներից ավանդված տվերամած կրապաշտության խավարի մեջ նստածների վրա parze որ եթե արփիակերբ երանելի անձելիովին չլուսավորվեր խավար վիրապում չեր կարող այնտեղից ելնելիս լուսավորել ինչպես արեգակ Ուրեմն, որչապ ի վերուստ լույսի հորից նրա մեջ արատորեն ծակեց լույսը, այն ճապել արատորեն նա ծակեցրեց այն մեզ վրա։ Եվ այն տեսակ տեսակ ձիրքերը, որ պարկեվեցին նրան աննախանց աչից, նա պարկեվեց մեզ, իբրև Աստծո հոր ուտների ջանասեր հազարապետ եւ հոգիների լուսավորիչ մատակարարելով մեզ այդ լույսը։ Տեսնում ենք քես Տեր Գրիգորիոս Մարգնովիչաց վիրապի խորքը և մեր տկարաբի པ་ճկերը պլշած կարծում ենք թե վայր ընկած ու տերապիալ մեկնես սակայն դու պատմիր մեզ անտեսանելի բաներ անհայտ ու ծածուկ որ երկնային իմաստությամբ քեզ հայտնվեցին գուբի խորության մեջ և հոգով երկինք յլնելդ այդ խոնար վայրից գիտենք որ մհապաճի վայր չդարձավ քեզ համար վիրապը ինչպես կարծում էին քեզ այնտեղնետողները այլ փափուկ դրախտ կոսիրելիի սիրո համար չդարձավ տարապանքի գուբ դախմուտկավով եւ տունավոր զերուներով լի այդ խորխորատը, այլ ցնծության եւ ուրախության բայր արթարիթ համար։ եւ արթար եւ քանզի ճկնությունդ հանգիստ է իր համարուն, եւ աստծո անբան համար գրած նեղությունները փարկ, առանձնությունը թանգիստ եւ վիրապի անձավամուտ եւ գետնախշտի բնակության անապատը խարար նաբահանգիստ, սիրով միայնացար այդ գբում, ինչպես կատարյալ միայնակյացի խցում։ Եվ գտար այն, ինչ փնտրում էին՝ ավելի վաղ եւ Արավել Կատարյալ կան հայազգի Հովանես գբեցին։ Նորօրինակ ճկնարան եւ սխրալի կրթարան ու վարժարան։ Կատարյալը կրթվեց իր կատարելության մեջ։ Սուրբ Հոգու վարթապետությամբ ուսանեցիր իմանալիներն ու անիմանալիները։ Դարձար վերին իմաստության խորուրդների գրողը եւ Աստվածային սիրո βοছաбор պառաջնորդությամբ հասնելով Սուրբերի գիտության գագաթը, ճանաչեցիր, որ Աստված ծեր է։ Եվ ճանաչվեցիր որպես իսկապես Աստվածասեր եւ իրլի Աստուծուն, որի հավաստի նշանն ու արդյունքը ականավոր ուսմնասիրողները համարում են հաճախապատում ճառերումը դրված վարդապետությունները, որս կանջել են նման է անկես մորինուն, Աստվածային սիրով ողջակիզված ցոցاوار սրտի ծնված։ Եվ ի՞նչ կազարմանալի։ Չէ որ այդ ամենը արդյունքն է բազմամեա միայնակեցական տքնության դ խորվիրապի արքելավայրում։ Որ մտերմիկ սիրով շարունակ զերծում է իր Աստծո հետ։ Քանզի քո Տեր Աստուծոց բացի ուրիշ ով կար այնտեղ քեզ հետ։ Չէ որ հենց նա է, որ պահում է քեզ ցունավոր սողունների եւ զերունների մահացու խայթոցներից։ Ոստի քո Տերը իջավ քեզ հետ, ինչպես Հովսեփի եւ չթողեց քեզ։ Եվ ինչպես թողներ, երբ դու երբեք չթողեցիր նրան, արյուն թափելու չափ պայքարելով փորձությունների ժամանակ։ Ո՞նչ բարի է եւ վայելուչ ասում է Սաղմոսերքուն երբ եղբայրները բնակվում են միասին իսկ ես վերադայնում եմ հիացմունքով ու անհակ փափագով Ինչ բարի է ու վայելուչ երբ Աստված բնակվում է մարդու հետ փարքի արքան ծառայի հետ խոնարվելով դեպի մահկանացու հողը անքնին լույսը հոգիների լուսավոր չի հետ նրաստում այդ օצא բնակ վիրապի առանձնության մեջ Այլևս վիրապչեմ կոճում այդ ցանկալի վայրը, այլ վերին հրաբուն եยากների կայան։ Տiroջ երկինքների երկինք, անmah արքայի բարձրաբերց գահ, քանզի ով գրիգոր, տերը քեզ հետ էր, քեզ մոտ քո մեջ եւ քո շուրջ, եւ ինչպես նրանով կենթանի մնացիր այդ ಮಹացու վայրում, նույնպես եւ նրանով եւ նրա մեջ էր քո կյանքն ու գործելը եւ անպատմելի գոյությունը։ Այսպես գիտենք եւ աներկբայորեն հավատում ենք Սակայն դկարանում ենք ճանաչել էությունը, ուր մնաց թե բացատրել։ Երանի տալովքes, որ չենք ճաշակել Սուրբ Հոգու իմանալի Անուշահամ խորտիկները։ Լսեցեք թե ինչ է ասում Գրիգորը։ Ինչոր աճքը չտեսավ, ականջը չլսեց եւ Մարտուսիրտը չընկավ, խոր վիրապում Տերը պատրաստեց ինձ համար եւ վայելել տվեց, որքան այս վիճակով կարող է տանել մահկանացու Մարտը։ Ինձանով կատարելով իր անսուտ խոսքը, թե Աստծո արքայությունը ձեր ներսում է։ Այնտեղ ավելի մոտեցա ጢրոջը եւ ընդունեցի լույսը։ Այնտեղ ճանաչեցի եւ տեսա, որ Տերը բարի է, քանզի այնտեղ նստեցի երկնավոր հորսեղանին ու ճաշակեցի անմահությունը, ըստ մխիթարիչ Սուրբ Օգու պարգևների խոստման։ Գերահամեցի ու արփեցի անճարրելի կյանքի վայելքներից եւ հեշտության հերęgներից։ Թագավորներից ոչ մեկը չվայելեց այնպիսի անուշահամ բերքանքներ, ինչպես ես Արտաշատի վիրապում։ Եվ մեկել Աբա Մարկոսը Թարմաքիալերան վրա։ Նրանցից ոչ մեկ նարկունի գահույկներում այնպես չզվարճացավ, ինչպես ես օծերի մեջ եւ Դանիելը արյուծների գոբի մեջ։ Ոչ ոք այնպես չզվարճացավ պարտեզներում ու բուրաստաններում, ինչպես ես կավի ու տիղմի մեջ Հովսեփի ու Երեմիայիպես, քանզի աստված ինձ հետ էր։ Աշխարում ով այնպես քաղցրացավ իր մտերիմ սիրելիների սիրով, ինչպես ես աստծո հետ առանցության մեջ ով այնպես նվաղից կաթողիկոս սիրոց իր բարեկամի հետ մտերիմ զրույցից ինչպես ես վիրապի խորության մեջ աստծո հետ հանապազ զրույցներում վիրապում անցկացած ամեն տարին մեկ օր անգամ չթված ինձ քանզի սա բնորոշ է աստվածային խաղցրությանը որ հապշտակում է հոգին եւ անկղմում խորունկ վայල්քի մեջ մոռացնել տալով սեփական անձը ուր մնաց թե աշխարհն ու ժամանակը Ինչպես գիտեն նրանք, որոնց զանազան եղանակներով փորձով հասկացել են Դավթի ասացի իմաստը։ Տiroջ աչքում 1000 տարին 3-վա որվապես է, որ անցավ։ Եղբայրներ, մեր բազմերչյանիք հայրը առակաբանություն չէ, որ անում է, այլ առակներով ու օրինակներով պատմում է ճշմարտությունը։ Բայց սա Դու հասկանան նրանք, ովքեր հարազատ են Գրիգորի Արտուն հոգուն։ Նրանք, ովքեր նմանվում են նրան, որպէս հարազատ worthiner, ըստ նրա լուսավոր հոգու պատկերի, արդյասած նրանք, որոնք լուսավորթիներ են, այն խոր գուբում, խաբարում եւ մահվանց տ베րում արփիածած Գրիգորի, Սուրբ լուսածնուն զավակներ, սակայն չեն հասկանան նրանք, որոնք նմանվում են այն մոլորյաուներին, որոնք կոչվում են արևորթիներ, սակայն իրականում այս աշխարի աշխարասեր ու խավարասեր worthiner են։ Կանզի ինչ կապ ունի լույսը խավարի հետ։ Եվ այն է զարմանալին, որ մեր հոգիների լուսավորիչ ինքն է լույսը, անլույս վիրապի այդ մթության մեջ, եւ տարապանքի գոբուն պայծառանում էր այնպես, ինչպես ճարչարանքների ժամանակ, կանզի կենարարի ճարչարանքներն իր մեջ կրելով դավանեց անզուգական փարքը, խաչը, որը ողոսի པարծանքներ, եւ տկարության մեջ զորություն էր ստանում օխոնարության մեջ բարձրանում ինչպես աստղագետներն են անում անտեսելով ամեն ինչ խորգուբի միջից ուսumnասիրում հերาวոր աստղերը եւ քանի որ սա այսպես է ապա մեզանից յուրանխանչուրը սրանով թող ճանաչի իր մերծ կամ հերու լինելը մեր հոգիների լուսատույից եթե սիրում ենք նեղություններն ու չարչարանքը եթե ուրախ ենք աստծոանবান համար գրած վշտերի տարապանքի ու զախորտությունների մեջ իբրև մխիթարության եւ հաջողության ապա Հաղորդություն ունենք մեր հոգիների լուսավորչի հետ։ Իսկ եթե փախչում ենք վշտերի ցալածանքների ժամանակ, գայթակղվում աղքատության մեջ դրտընջում, հիվանդության ժամանակ գանգատվում եւ ցախակոգմյան ավազակի նման պահանջում ենք ազատվել խաչից։ Ուրեմն, ماس եւ բաժին ունենք նրա հետ, ով հราวիրեց մեզ մասնակից լինելու սուրբերի ժառանգությանը, լուսի մեջ։ Իսկ ես ցանկությամբ հաստեմ հասնել ինք փափագին, տեսնելու լուսավորչին հոգևոր հսկման մեջ վիրապում։ Եվ եթե հնարավոր լիներ, կգամենայի, կփապագեայի եւ ինձ համար փառք կհամարեի բնակਾਕից լինելու մեր հորը այն օצא բնակ խավայր վիրապում, եւ լսելու նրա հեճությունն առ աստված, ինչպես անտոնը լսեց Պողոս անապատականի սրտառուչ հառաչանքներ աղօթքի ժամանակ եւ զվարճացավ հոգով։ Կգամենայի լսել նրա աստվածահաճոյ կառիվոր եւ օգտակար աղօթքները, խնդրանքներն ու պաղատանքները ամբողջ աշխարհի համար։ Նաեւ նրա աղօթքներն իրեն չարչարողներին հայերիս ներելու համար Տիրոջ Ստեփանոս Նախասարքավակի օրինակով որเปզի Աստված մեզ վրա ցակեցնի իր Փարքի լույսը հեթանոսական մոլորության խավարից բարձրանալու դեպի քրիստոնեական ճշմարիտ լույսը քանզի առավելապես սրանք էին մեր սուրբ հոր ողատանկներն ու արտասվագին հայացանքները որոնք ընդունում էր բարեգութ եւ բարերարտ տերը կանխапես հայտնելով նրան այն ապագա բարիքները, որ նրա միջոցով անելու էր հայոց աշխարին։ Ոստիկ կամենայի տեսնել տարապանքի այդ գուբի մեջ, այդ ելությունը ծիրոջ հրեշտակի, որը լուսավորչի պահպանության համար կarqvած էր հրեշտակների 4-րդ իշխանությունների դասից։ Եվ ամեն օր այդելու mert ցանկալի սուրփին որպես սիրելի բարեկամի եւ լցնում էր վերջինիս թե մարմնավոր եւ թե հոգեւոր مخիտ հարութիանք հասու դարձնում երկնապարքը լույսին առատացնելով արթարի մեջ երկնային քաղցրությունը հիշեցնելով նրան բյուրապատիկ վարծն ու պսակը նրա կենթանի մարտիրոսության արյան ու քրտինքի փոխարեն եւ հայտնելով այն մեծ առաքելությունը որ մարտհասեր նաստվալ սահմանել է նրա միջոցով Համայն 아รามյան ազգի որպես աստծո worshipner լուսավորությունն ու վերածնունդը։ Կգամենայի նաև տեսնել ու լսել սուրբի պատասխաններն ու ցնցալից գոհաբանությունը։ Նրա հարցերն իր խնամակալ հոգեգեն իշխանին, լծված կատարյալ աստվածպաշտության եւ աստվածսիրության կարեւորակույն հանգամանքերին տեղեկանալու փափագով, որոնցով بيرկրացած փառքեր առաքում աստծուն, ጊշեր եւ ծերեկ անդաթար սաղմոսերկությամբ եւ օրստորե աճում իրարարቺ սիրո մեջ նմանվելով սիրո անշեջ ու լուսակես հնոցի։ Բայց դես նաև մի օրինակ, թե ինչպես է Տերը պատկасեցնում մխիթարությունը, որเปզի ավելի մեծ մխիթարություն ապարգևի։ Մի օր հրեշտակը չհայտնվեց Սուրբ Գրիգորին, եւ վերջինս չգիտեր դրա պատճառը։ Բայց միթե ալեկոծվեց Սուրբ Սիրտը։ Աստ바ճագիշ այդ օթևանը։ Երբեք այլ կատարելապես հանձնված աստծո բարի կամքին եւ նրան ապավինած սпасեց իրադարձությունների ընթացքին եւ ինքն իրեն մխիթարում էր երկայնամդության եւ ոչ վերջամբերելու շահեկան պատուղներով ասելով սпасիր տիրոջը եւ մխիթար վիր թող զորանակո սիրտը եւ սпасիր տիրոջը եւ սпасելով սпасեցի տիրոջը որ գիտե դարցիալ մխիթարել ինձ ոչ ի սպար կհանի տարապանքի այս կուբից կավից ու դիղմից Եվ ահա, հաջորդ օրը Զվարթունը դարձյալ հայտնվեց սովորականի պես։ Երանելի Գրիգորը ուրախությամբ լցված հարցրեց աշացման պատճառը եւ լսեց մի պատասխան, որ մտքով անգամ չէր կարող անցկացնել։ Հիմա Իննորիակն է ծիրոջ երկինք համբարձվելուց ոչ ավելի, քան Սուրբ Հոգու առաքումը առաքյալների դասերին, որ չափվում է 3 երկյակ օրերով, ի փառս 3 Սրբյանի և մեր 9 հրեշտակային դասերից յուրաքանչյուրը հերթով ծնծությամբ տոնում է ጢրոջ մարդկային մարմնով երկինքի համբարձումը, որով ուրախացրեց երկնավորներին եւ երկրավորներին մարդկային ցեղի բերկությամբ։ Այդ կանսի 3 համբարձման 4 օրն էր մեր իշխանությունների դասը, որ 4-րդն է երկնային քահանայապետության դասերից, տոնում էր ጢրոջ մուտքը երկնային, երկնային Երուսաղեմ։ Եւ եսել այդ դասից լինելով մասնակցում էի ուրախության այդ տոնահանդեսին։ Այս պատասխանը լսեց Երանելին եւ հոգով բարձրացավ դեպի հրեշտակային դասերի խրախճանքը հասու դառնալով այս մեծահրաշ ու փառավոր խորհրդին։ Սա ընդամենը մեկն է այն բյուրավոր այցելություններից, որ հետագայում Աստոմ մարտը պատմեց իր հոգեվոր ворտիներին։ Եվ այդ գեղեցիկ ավանդությունն առ այսօր պահպանված է մեր եկեղեցում, որի մասին նաև շարական կգրված է։ Սուրբ Գրիգորին այլ մեծամեծ եւ անքանին խորին խորութներել հայտնվեցին, որ անկարելի է պատմել մահկանացու մարդկանց, քանզի դրանք անճարրելի են, ինչպես Պողոս Առաքյալը, որ լսեց անճարրելի խոսքեր, որոնք անկարելի է պատմել։ Գրիգորն ել մեզ համար երկրորդ Պողոս է, Հետանոսների Առաքյալ, Առաքելական այր, նրան նման առավել մեծավաստակ, քան խոսքի մյուս Առաքելա ջան մշակները։ Եթե ճարչարանքներով առավել եթե բանտարքել տկնությամբ գերազանց կանզի սուրբերից ոչ ոք այդքան տարի չհամբերեց բանտի նեղությանը եւ այն էլ խոր վիրապում թունավոր զերունների մեջ ինչպես ողջ ողջ թաղված գիրեսմանում եւ կենթանի մնացած հզորի աչով ինչպես парկով երկինք փոխադրվելու օրը ի փարս փարավորյալի